Ինչ տեղեկություն եք ունեցել 3 կտրուկ երեկոյան սահմանային իրավիճակը Սյունիքում լարվել էր։ Ինչ իրավիճակ այնտեղ, ինչ տեղեկություններ ունեք։ Երեկ չէ, էլի, խնդրում եմ։ Հիմա շուրջ 17:30-ից հետո առանձնապես մարդեր չեն տեղի ունեցել։ Վիճակը ամբողջ գիշեր եղել է 19-ից ներս։ Հա, չէ, 19-ից։ Հիմա կայուն է, ճիշտ է լարված է, բայց նոր միջադեպեր չեն արձանագրվել, այդքան բան, դիրքային փոփոխ, ինչը 19:30-ից հետո այլևս գործողություններ, մարտական գործողություններ, կարակոսներ չեն եղել։ Իսկ ԿՊ-ի փոփոխությունները։ Ոչ։ Իսկ ԿՊ-ի ոնց կա այդպես է մնացել։ Այո։ ԿՊ-ից կա պատգամավորներ, որոնք մեկնել են։ Տեղյակ չեմ։ Գները փրավաս տարածքներից են հենց իրենք փրավաստեր արձակել, որ գրաված։ Վերջին դիրքային փոփոխությունը երբ եղավ, այդ դիրքերում եւ իրանց եւ մեր։ Պարոն Ղարամանյան, երբ որ իշխանական պատգամավորները ասում են, որ իշխանության թերացումը նաև կար այդ հարցում, որ իրենք մի քանի ժամվա տարբերությամբ եկել եւ զբաղեցրել են այն դիրքերը, որոնք որ ըստ պայմանավորվածության պետք է ամեն ինչ տեղ ունենա, չգիտեմ ինչ պայմանավորվածություն է եղել իրականում, այստեղ ինչ պատասխանատվություն պետք է լինի, այսինքն պայմանավորվածություն չի եղել, կորպուսի հրամանատարը տեղում է եղել, որպեսզի պայմանավորվածությունը ձեռք բերվի եւ եղել է սա դրանք։ Երեկվա մասին չի խոսքը, ասել որ եկել եւ տեղակայվել են այդտեղ եւ ստացել են 10 օրվա չվականել եք արդեն եւ ազգային անվտանգության ծառայությունը եւ պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն տարածել են ավելացնել։ Հասկանալի է, այս ամեն ինչը ընդհանրապես ուրիշ բանի հետևանքը, բայց ուրիշ պաշտպանության նախարարության դրամատրաս տեսանյութի մեջ տեսնում ենք, որ ադրբեջանցիների պիկապը մոտ 10 ադրբեջանցիներով գալիս է եւ մերոք չեն կրակում։ Ինչու չեն կրակում, ինչին էին սպասում։ Գիտեք ինչ, կրակելու համար կոնկրետ ես էլի եմ ասում, պետք է լինեին բանակցություններ, ահա, մեր եւ իրանց միջեւ։ Հիմա երբ որ մոտեցել է պիկապը, այնպես չի, որ պիկապը կրակելով է մոտեցել։ Կարող եմ մտածել եմ, որ հենց այդ բանակցողներն են եկել, կարող եմ մտածել եմ, որ ինչ որ այլ առիթով են եկել, ամեն դեպքում ճշնամական մոտեցումը, եթե դուք տեսանյութը տեսել եք, ապա այնտեղ երևի 20 մետր է դիրքերի հեռավորությունը, եւ եթե կրակելու լինի, ապա 20 մետրը միշտ 20 մետր է, կարելի է կրակել։ Այսինքն եթե առիթ չկա, կարող է եկել են բանակցությունների։ Այսինքն ապավինում ենք Թուրքիի ողջախոհության ադրես։ Ոչ մի դեպքում ոչ մեկի ողջախոհությանը բացի մերից մենք չենք ապավինում։ Էլի եմ ասում։ Ես շատ երկար եմ այդ պատասխանը օրինական դա։ Ժողովուրդ, կոնկրետ երեկվա դեպքի հետ կապված ասում եմ, ներողություն եմ խնդրում, երեկվա դեպքի հետ կապված պետք է լինեին բանակցություններ, որոնք տեղի չեն ունեցել, եղել է սա դրանք Ադրբեջանի կողմից։ Մի քիչ մանրամասնեք, ինչ մանրամասնություններ, ինչու տեղի չեն։ Դե, դա իմ մանրամասնելի քիչ է, լիներողություն։ Պաշտպանության նախարարության կայքին հետևեք, մանրամասնելին կծանոթանաք։ Դե կհայտ, եթե չեն հայտնում, ես հայտնեմ։ Ես նշվում եմ, որ բանակցությունները ընդհանուր առաջ եկած հատվածի հետ կապված ու շարունակ։ Բանակցությունները մինչև էլ են եղել, այդ ընթացքում էլ են եղել, այդ օրն էլ պետքա լիներ, երեք պետքա լիներ, բայց ելի եմ ասում, ադրբեջանական կողմը դիմել է սադրանքի, չի հրաժարվել, որովհետև հետո էլի եղան բանակցությունները, որ կանգնեց մարտերը։ Բայց ամեն դեպքում այդ պահին եղել ներողություն էլի, այդ պահին եղել է սա դրանք եւ սկսվել է հրաձգություն, որը հետո վերածվել է մեծ մարտի։ Պարոն Ղարամանյան, բայց ադրբեջանցիները շարունակ ցույց են տալիս իրենց գործողությունները, որոնք սադրում են, իրենք չեն գնում խաղաղության մեջ, ինչու են անընդհատ մտածում, որ իրենք խոհեմ են։ Ես չեմ մտածում, որ իրենք խոհեմ են։ Ես մտածում եմ, որ մենք պետք է անենք մեր անելիքները ամեն ինչի համար, որպեսզի հասնենք խաղաղության։ Այդքան բան, հերիք այլ ժողովուրդ, ես մենք չենք արել, չէ՞, որ ադրբեջանցին մտելասյունի։ Ինչ նպատակ ունեն առաջիկ այ մտեղ գյուղը գրավելու խնդիր իրենց արժեք։ Ոչ, ուղղակի սադրան։ Ես ավելին ասեմ, ըստ իս խաղաղության բանակցությունները խաթարելու համար։ Իրանք մեզ են մեղադրում նույնի համար, բայց իրականում հասկանում ենք, թե ում ձեռնտու չի այս ամենը։ Պարոն Ղարամանյան, իսկ այդ հատվածներում ինչու այս 2.5 տարվա ընթացքում, եթե դա հայտնի է, որ այդտեղ էլ այն չոր սահմանակից դառնալու, ինչու դիրքերի խրամատներ փորված։ Դիրքեր եղել են, ուղղակի փոփոխվել են դիրքերը։ Եվ մեր կողմից է եղել, եւ իրանց կողմից է եղել։ Իսկ ինչու էր այս վիճակում, այսինքն ինչու են բաց դաշտում, այդպես կանգնած, ոչ խրամատ, ոչ բաց դաշտում չէին կանգնած, տեսանյութը շատ ինն է։